Երեկ օգոստոսի 16-ին շղթայական ավտովթարը տեղի ունեցել Երևանում ժամը 22:10-ի սահմաններում Հրաչյա Քոչար 22 էլեկտրասյան դիմաց բախվել են Շկոդա, BMW, Mercedes, Honda Magnishi ավտոմեքենաները։ Ինչպես հայտնում է Shamshen.com-ը, վթարի հետևանքով ըստ նախնական տեղեկությունների բարեբախտաբար տուժածներ չկան։ Գարեգ Շամշյանի տեղեկություններով Շկոդայի վարորդը Երևանի նախկին քաղաքապետ Մայք Մարությանի կինն է՝ Իվա Մարությանը։ Բարեկային ծառայությունը պարզում է վարորդների ինքնությունը։ Ֆոտոլրագրողը հայտնում է, որ դեպքի վայրում էր նաև Հայկ Մարությանը, ով տեսնելով, որ վթարը տեսանկարահանվում է, հեռացել է վթարի վայրից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։